Սիրիայի երեխաների ոտքերը այս զմռանը չեն սառչի, իսկ տոնական ծառերը զարդարված կլինեն բոլորի ընտանիքներում։ Շնորհիվ Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության, Հայաստանի և Rosneft-Armenia ՓԲ-ի համատեղ նախաձեռնության շնորհիվ Սիրիայի ճգնաժամի հետևանքով Հայաստանում հաստատված ընտանիքները այսօր նվերներ ստացան. 110 արհեստական տոնածառներ, ամանորյա զարդարանքների պարագաներ, ինչպես նաև ձմեռային կոշիկներ։ Կարիքների քննադատման արդյունքում մենք տեսանք, որ երեխաները գոշիկներու կարիք ունին, դոնածարերու կարիք ունին, և թե մերենք մեզ հետ համագործակցող կառույցներին, հիմնականը Հայկական Բարեգործական Ընդհանուր Միությունը և Rosneft-ն է գոշիկները ապահովողը։ Տոնական նվերներից բացի Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության Վահե Կարապետյան կենտրոնում Սիրիայի մանուկներին հյուրընկալեց ծմեռ պապն ու ձյունանուշը։ Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության հերթական սիրիահայերի, Հայաստանի մեջ սիրիահայերի ուղված ծերնարգներից մեկն է։ Անցյալ տարի արդեն և փորձեցինք այս տարի ալ շարունակել, որպեսի ավանդույթ դառնա նոր տարվա շրջանին, ինչ որ փորձում ենք ուրախություն մտցնել սիրիահայ ընտանիքների մեջ։ Հայկական Բարեգործական Ընդհանուր Միությունը Սփյուռքի խոշորագույն համաժողովրդական և համահայկական կազմակերպությունն է, որը նվիրվել է հայկական ժառանգության պահպանմանը կրթական, մշակութային ու մարդասիրական ծրագրերի միջոցով։